Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ընդդիմությունից մնացել էր վերջին մոհիկանը Տիկին Խամոյանը, բայց նա էլ հպարտ լքեց դալիճը։ Սպասենք, թող լքի Տիկին Խամոյանը։ Ավանդույթ է դառնում ըստեյության դատարկ ընդդիմության պայմաններում խոսելը, եւ երբեմն այս ելույթները, որտեղ պիտի պատասխանես ընդդիմությանը, մի տեսակ նմանվում են օղորմաթասի, որովհետև նրանց ում պիտի պատասխանես արդեն չկան, նու համենայն դեպս տեղում չեն։ Իսկ գնացածների մասին, ինչպես ասում են, կամ լավը, կամ ոչինչ, բայց այս դեպքում, քանի որ քաղաքական ասելիք կա, պիտի ասեմ։ Երեք վարչապետը շատ կարևոր շեշտադրումներ արեց, եւ վարչապետի շեշտադրումների մեջ կային շատ առանցքային, ուրեմն թեզեր, եւ դրանց մեջ ըստ էության, այսպես հիմնակարային երկու թեզ կար։ Մեկը Հայաստանի կոնկրետ Հայաստանի Հանրապետության 29,800 քառակուսի կիլոմետր տարածքի մասին էր, Հայաստանի տարածքային ամբողջականության մասին էր, Հայաստանի ինքնիշխանության մասին էր։ Այսօր ընդդիմությունը իր բազմաթիվ ելույթների մեջ, խոսելով վարչապետի ասուլիսում հնչած թեզերի մասին, բառ անգամ չհնչեցրեց Հայաստանի Հանրապետության 29,800 քառակուսի կիլոմետրի մասին։ Ինչ է սա նշանակում, եթե ոչ այն եզրահանգումը, որը մենք մշտապես արել ենք, որ մեր հարգարժան ընդդիմության պատկերացրած Հայաստանը վիրտուալ Հայաստանը, աներևույթ Հայաստանը, որը չունի սահմաններ, որը, այսինքն, Հայաստան, որի մասին կարելի է միշտ խոսել երազային, երազանքային տրամաբանության մեջ, բայց այն կոնկրետ չի, անորսալի է այդ Հայաստան, ինչպես որ իրենց տրամաբանությունն է անորսալի։ Եվ ի դեպ նույն աներևույթությունը Ղարաբաղի մասին է իրենց մտքերում, որովհետև այս մարդիկ տասնամյակներով խոսել են Ղարաբաղի անկախության մասին։ Բա եթե խոսում էիք անկախության մասին, ճանաչեիք Ղարաբաղի անկախությունը։ Դուք, այսինքն հայ ժողովրդի վրա նիսյայով վաճառել եք Ղարաբաղի անկախությունը, չեք ճանաչել ինքներդ այդ անկախությունը։ Այսօր եկել խոսում եք Ղարաբաղի անկախության մասին, ինքնորոշման մասին, խոսում եք Ղարաբաղը ուրանալու մասին, մեկն էլ կաց ասում է Պիղատոսի օրինակն է բերում։ Պիղատոսը ձեր պարագլուխն էր, որ Ղարաբաղին դուրս թողեց բանակցությունների սեղանից, եւ դրանով այո ձեռքերը լվացավ, բայց դրանից ավելի պերճալիս Պիղատոսություն չկա։ Կամ երեք խոսվել է նաեւ Արցախահայության իրավունքների եւ անվտանգության մասին, ու նորից ընդդիմությունը իր բազմաթիվ ելույթներում ծվտունչ անեց Արցախահայության իրավունքների եւ անվտանգության մասին։ Խոսում է Գեղամ Մանուկյանը, ասում է, մեզանից գողանում են Արարատը։ Այդ դուք էիք, երբ որ Աբդուլլա Գյուլի եկավ Հայաստան ֆուտբոլի հավաքականի մարզաշապիկի վրայից, Արարատ լեռը հանեցիք մի քանի ժամվա մեջ։ Հիմա ով է գողանում Արարատը։ Երբ որ ասում ենք, որ դուք Հայաստանը պատկերացնում եք ոչ կոնկրետ աներևույթ եթերային, որով դուք խոցելի եք դարձնում հենց Հայաստանը, հենց այս ամենի մասին է, որովհետև դուք սիրում եք պերճախոսել երազանքների մասին, բայց կոնկրետ Հայաստանը, կոնկրետ սահմանները, կոնկրետ մարդկանց հարստահարել եք տասնամյակներ շարունակ, որը այլևս չի ստացվելու։ Thank you.